Բահին փակա բաղրաման փողոցը չհասած պրոշեն խաչվելուկ։ Շնորհքի պես։ Պարզապես այդ կասեմ։ Եթե դուք նորմալ եք համարում Թուրքի հետ մի հարկի տակ ապրելը, մենք նորմալ չենք համարում։ Դուք համակերպել եք Թուրքի հետ ապրելու, մենք չէ։ Absolut, die Wurst. Ich bin. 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 Ich bin.
Ինչ են անում։
Kaçın döndüm ben. Vay. Ağzata gel. Mihat hangisin sen? Bir kaçın doğdaki maşka tanka. Tukum şahir nekse spasar bu. Ali yemi. Lan seçim ben. Դեսա կանոնը դնում են մայթի վրա են իբր իրենց ասելով տեղափոխում ակցիա իրականացնողներին ու տեսեք ինչ բռնություն են կիրառում Նիկոլի հանդեպ սիրուց կամ պարքևա վճարների ձերևի կուրացել են չեն էլ հասկանում, որ վաղուց ես մարդիկ մայթի վրա են ու քաշ քշելու կամ չգիտեմ քացի տալու կարիք ընդհանրապես չկա։ Մեզ խնդրում եմ ոստիկանների քանակը նայեք, էլի հետո կասեն անհամաչափ ուժի կիրառում չկա։ Հատուկ Նիկոլ չեք։ Հագիս։ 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 Հիշեցնեմ, որ ոստիկանները երբ մոտեցան խաղաղ անհնազանդության ակցիա իրականացնող ցուցարարներին, տվեցին ողջամիտ ժամկետ ճանապարհը բացելու։ Հա, տվեցին ողջամիտ ժամկետ ճանապարհը բացելու համար եւ իրենք իրենց խոսքը դրժելով շատ ավելի կարճ ժամանակ հետո սկսեցին բռնություն կիրառել քաղաքացիների նկատմամբ։ Thank you.